Աստծո սփառք կուտամ, որ այս արիթը այսօր ինձ դվավ, այսօր շատ կարևոր նյութի մասին մի խոսիմ, և այդ նյութը շատ օգտակար պետք է լա մեզ յուրաքանչյուրիս։ Նախ մի քանի խոսիմ COVID-ի մասին։ Հիսուս կսե, եթե ինձ հավատաք և իմ մեջս գենաք, դուք օծերու վրա պիտի քայլեք, պիտի գող կրդեք, ձեր վրա հիվանդություն պիտի չի կա, բոլոր հիվանդությունները, բոլոր չարպաները դուք պիտի գող կրդեք և պիտի սատանան ձեր վրա ոչ մի աստեցություն չի պիտի ունենա։ Այսօր COVID շատ կլա, գտեսնանք COVID-ի տարաբողներ, բայց կսե Աստծո խոսքը երկրորդ օրինացի մեջ, եթե դու իմ խոսքերս պահեք, իմ բադվիրաններս պահեք, իմ խոսքերս մեջ մտա, ձեր վրա ոչ մի հիվանդություն պիտի չկա։ Այն հիվանդությունները, որ եգիպտացիներուն վրա գուկային, ձեր վրա այդ հիվանդություններ ոչ մեկը պիտի չկա։ Ուրեմն շատ հայտնի է, որ COVID-ը մեղքի հիվանդություն է, ձեր վրա պիտի չկա։ Եգիպտացիներու եկած այդ հիվանդություններում ոչ է մեկը։ Գիտեք, եգիպտացիները մեղավոր ազգ են, դրա համար իրենց Աստված հիվանդություններով գզարներ։ Սակայն երբ որ մենք Աստծո չենք հնազանդիր, չենք հետևիր Աստծո ճամփուն, մեր վրա կրնակալ այդ հիվանդությունները, որ եգիպտացիներուն եկան։ Զգուշլանք, շատ զգուշլանք և Աստծո ճամփու մեջ գալենք, Աստծո բադվիրանները կատարենք։ Այսօր պիտի խոսիմ Գույր Բարդոմեոսի մասին։ Այսօրվա իմ նյութս այն է, որ արիթը բաց չի թողնենք, հնարավորությունները բաց չի թողնենք։ Մեր յանքի մեջ շատ հնարավորություններ ունենանք, շատ արիթներ ունենանք, և այդ արիթները մենք չօգտվենք, այդ արիթները չտեսնանք, այնադեն այդ արիթները մեր կողմ են գացնին ու կերտան, և անգամ մնալ միգուցե այդ արիթները չունենանք։ Գույր Բարդոմեոսը լսեց, որ Հիսուս Երիկով են գանցներ, և բարձրացան աղաղեց, նազովրեց Հիսուս, աչքերս բաց, ողորմիր ինձի, աչքերս բաց, իմ տեսողությունս ետ բեր ինձի։ Եվ Հիսուս կանգ առավ, և մոտեցավ իրեն, իր աչքերը բժշկեց։ Նայեցեք, մեր Տերը Հիսուս հրաշագործ Աստված է։ Չուզեր, որ մենք մեր նեղություններում մեջ տարաբինք, կսկա մեր ցավերը, խաչին վրա մեր ցավերն ալ իր վրա սկաց, մեր նեղությունները սկաց։ Եվ գանչեց իրեն, աչքերը բուժեց։ Եվ գողքի մարդիկը աղաղում էին իր վրա, սաստում էին, ցայնդ միայն էր, Հիսուսն է, Նազարեթ Հիսուսն է, Քրիստոսն է, մի խանգարեր։ Եվ ինքը ավելի բարձրացան կաղաղեր, Հիսուս բրգիչ, Նազարեթ Հիսուս ողորմի ինձի, կգրտներ հարադև, այս անգամ այդ իր վրա իրեն սաստողներ իրենք դրեցին։ Մենք հագարակը բանայեց, հավատքիդ մեջ հաստատ կեցիր, չարերն անգամ ծունգի գուկան, չարերն կհամագերբին քեզի, բոլորն ալ լրեցին այդ խոսքերը լսելով։ Այս մարդը միգուցե ուրիշ արիթ չունենար, ճիշտ արիթն էր, Հիսուս անցնում էր, Միգուցե ուրիշ արիթ չունենար, այդ արիթը օգտագործեց
Փարսրացան ես իմ աչքի դեսողությունս վերաթարցուր ինձի։ Միգուցե այս մարդը առաջ դեստար հետո գուրացավ աչքերը փանեղավ։ Վերաթարցուր ինձ կսե։ Եվ Աստված Հիսուս իր աչքերը բժշկեց։ Տեսնելու սկսավ։ Բայց սելիկս ինչ է, եթե այդ արիթը փախցներ, միգուցե նորեն այդպես Հիսուսին պիտի չհանդիպեր իրանքի մեջ։ Եվ իր վրային վերարգուն մի կողմն էդեց, քայլերը արագցուց, որ Հիսուսին երթա, աջաբարեց։ Այս է արիթը սավ, այս է պետք է բժշկվի այսօր։ Վատեբի Հիսուսը վազեց։ Մեր յանքի մեջ ինչքան ժամանակ կթանտաղեն եւ որ Աստված մեզ երազներով խոսի, մեր յանքերը կփրկի, մեզ փորձանքները ազատե, բادرազմները ազատե։ Իրենք վստահենք Տերը մեզ կբահե։ Աղոթում ենք երդասարդ զինվորներու համար Աստված մեր ցանոթ զինվորները ապահովություն դարձան Հայաստանի մեջ, Ղարաբաղի մեջ։ Դենում եք մեկ հոգի աղոթ կնի, բայց երկու հոգի որ միապանությամբ աղոթ կրեն։ Երկու հոգի մեկ բանի համար աղոթ կնի, Աստված այն պայման այդ քոնտրակը կգադարի։ Այդպես է գրված Ավետարանի մեջ։ Ես ու գինս աղոթեցինք իր դողուն համար։ Ճիշտ սահմանի վրա էր, ամեն օր իր կողքը մարդիկներ զինվորներ էին մերնում։ Ասա գլուխներ ցերկեր գինա, վրատ գինա։ Կողքի զինվորին մարմիններ կվրատ գինա, այդպես ահավոր բادرազմ էր։ Եվ Աստված այդ բادرազմ մեջ են բայես գնոջը զավակը։ Դրա համար շատ կարևոր է, անհրաժեշտ է, որ մենք հարադեպ աղոթքի մեջ մնանք եւ Սուրբ Հոգիով ապրենք, մաքուր յանք ապրենք։ Մեր սիրտը մաքուր լա։ Գես ամենամեծ քրիստոնեությունը գիտեք չէ, աղոթելը չէ, Սուրբ Գիրք կարդալը չէ։ Ողորմած եւ կտասիրտ լալ։ Ճշմարիտ գրոնասիրությունը այն է գսե, որ որպին որպևարին հանդեպ խիղճ ունենաս, օգնես անոնց։ Եվ դրա համար Հիսուս կսի Տադաստանի ժամանակ երկուքի պիտի բաժնի ժողովուրդը։ Աչագոմ անոնք որ Հիսուսին կամքը կատարածին, խոսքերը կատարածին, աչ կողմը պիտի հավաքե, իշտ անոնք որոն իրեն խոսքերը չեն կատարած, իր խոսքերը չեն լսած, պատվիրանները չեն բահած ցախ կողմը, աչագողմյան եւ ցախագողմյան։ Եվ Հիսուս պիտի բարի իմ զավակներս լիեմ, բարի եւ արդար զավակներ։ Մտեք երկինքի հարկայության մեջ, վասզի պիտի ես անոթի ինձ հաց տվիք, ծարավեի ինձ ջուր տվիք, մերգեի ինձ հագվեցուցիք, ինձ կերակրեցիք, եւ պիտի մարդիկ այդ հավատացյալ մարդիկը պիտի քեզ երբ տեսանք որ կերակրեցինք, երբ տեսանք որ ծարավեիր քեզի ջուր տվինք։ Հիսուս պիտի պատասխանի այս ըզդիկներեն որևէ մեկուն որ ըրիկ ինձի ըրած եղանք եւ անոնց հավիդենական հանգիստը պիտի երկինքի արկայությունը պիտի վայելեն աչագողմյան ավադացիաները իսկ բիսերնալ պիտի սերն քեզի երբ տեսանք որ չրինք երբ քեզի անոթի տեսանք չերակրեցինք երբ քեզի զարավ տեսանք չխմցուցինք Հիսուս պիտի սե եթե այս ժողովուրդը մեկուն ըրիկ ինձի ըրած կլայեք բայց դուք չրիք կսե ադոր համար դուք հավիդենական տանչանքը պիտի երթաք անոք ուզեն արդարանալ քեզ երբ տեսանք կսեն Անոր բարի կնել չի սիրեր պիտի սե քեզ երբ տեսանք անոթի որ երակրեին ճիշտ չէ եղբայր երբ ծարավ տեսանք որ քեզի չխմցնենք Եվ այդպես իրենց հոգիները պիտի գործեցնին
շատ բիդելա մարտիկը որ կորստի ջամփան բռնացին եւ անոնք հավիրանական դժոխք կբիերտան գրագելիջի մեջ դժոխքը դեր սպասման վայր է իսկ գրագելիջը այն վայրն է ուր հավիդյանը սպիդայրին պիտի չվերջանան եւ այդ գրագը երբեք չի մարիր սիրելի ժողովուրդ այդ գրագը երբեք չի որովհետեւ մարտիկ անապականյալ մարմիններ բիդակնին հավատացյալը ցավ պիտի չսկա նեղություն պիտի չսկա անօթություն պիտի չսկա իսկ միշտ պեղավորները անոքան անապականյալ մարմիններ պիտի ունենան անոնց մարմինը պիտի դաչի պիտի այրին բայց պիտի չվերջանան անոնց գրագը որովհետեւ չմարիր գսե այդ դժոխքի գրագը երբեք չմարիր այստեղ է մենք պիտի վճռենք մեր փրկությունը կամ գավադանք Աստծո եւ իր Հիսուսին գավադանք իր ճամփաներում մեջ կգալենք կամ ալ աշխարհի ճամփան կփռնենք եւ մենք մեր ուզածին պես կապրենք Դավիթ մարգարեն բզդիկ բադանիր Երբ հայրը իրեն ղրգեց, իր եղբայրները բادرազմի մեջ էին, գնա եղբայրներուդ ծորեն դար եւ քիչ մնալ բանիր տարստավ։ Եվ Դավիթ մարգարեն գնաց, երբ գնացոն, եսավ որ փղշտացիմը, քողյատանով մարդը ասպարեզ գարտա, մարդահարավեր գարտա։ 5 կանկուն հասագուներ Ձերքերը երկար, մատները երկար, բոլոր երկաթե զրահներ հակած։ Եթե ցեզ մեկը իմ թեմս կարող է ելալ ինձ հետ բادرազմից, ահա ես մարդահարավեր գարտամ ստավ, թող ելա իմ թեմս։ Եվ իրեն շուներուն գեր դարձնեմ գսե։ Դավիթ այս խոսքերը լսելով գսե ես պիտի բادرազմիմ։ Դայդ բադանի դղա էր ասանք, փոքր մարմինով, հասակով, ես պիտի բادرազմիմ կողյատին թեմ գսե։ Եվ գերտան Սավուղին լուր գուդանց, Սավուղը գանչե Դավիթին գսե, թուն ով ես գսե, անի մանգուտենեն, բզդիկ հասագեն բادرազմի մեջ մեծած է, կողյատին համար։ Թուն ով ես գսե, թուն գրվիլ չես գիտեր, թուն անող թեմ չես կրնար ելան։ Բայց գսե ես մեր Աստծուն աննովը պիտի իջնամ եւ իրեն պիտի քեդին դաբալեմ։ Ահա արիթմներ, իմ նույնս այդ է, արիթները գուկան եւ այդ արիթները չպետք է փախցնենք, կորցի տնենք։ Այդ արիթներուն ժամանակ մենք օգտվենք այդ արիթներեն, մեր ձեռքերին փաց չթողնենք։ Դավիթ այդպես հրավ, ժամանակներ, որ ըսկետներ այդ կողյատը, որովհետև փղշտացիները ամենադեն նեղություն էին տալիս Իսրայելի ժողովրդին։ Շատ անգամ հարձակվում են արդերը, Քարուկանտ էին անում Իսրայելի արդերը, որ ժողովուրդը անոթի մնա։ Եվ այսպես Դավիթ 5 հատ քար արավ, առաջի քարը, որ Բարսադի մեջ ճիշտ ճակատ է, քիչ մփաց դեր գար այսպես, հազիվ մի քիչ երկու մատ բացություն դեր մգար երկաթե քրխարգին վրա։ Այդտեղ են զարգավ եւ այդ հսկա մարդը, Աստծո թեմ խոսող մարդը երեսին վրա դաբալեցավ եւ Դավիթ գնաց անոր գլուխը գդրեց դենում եք արիթը օգտագործեց Աստծո անունը բարձրացնելու համար Դավիթ կողյատին թեմ ելավ ով է այն անթլփադը որ մեր Եհովա Աստվածը կանարկե եւ այսպես Կտեսնեք նաև Զաքիոսը,
Զաքյոսը երբ լսեց Հիսուս Երիքով է գերը, Երիքով են գացտի, Զաքյոսը մաքսավոր մարդ էր, հարկ գավակեր, Իսրայելի ժողովուրդեն իսրայելիցիներին հարկ գավակեր, գայսրին դալու համար, բոլորն ալ ադում էին, Եվ ինքը շատ հաճախ շարաշահումներ էր անում, ավելի տեքսերով, և հարստանում էր այդ պատճառով։ Այս մարդը իր սրդի մեջ սկաց, որ ինքը մեղավոր է, և Հիսուսի մասին լսած էր, որ Հիսուս նաև մեղքերու թողություն կտա։ Գնաց, տեսնամ այս Հիսուսը, արդյոք ինձ ալ մեղքերու թողություն կրնամ ստանալ, այդ հավատքով գնաց, շուր կրնամ ունենալ։ Ինքը շատ գարշ մարդ էր, հասակով գարշ էր, ծարիմը վրա ելավ, որպես Հիսուսին տեսնա, բայց Հիսուս դեր է և Աստված է, մեզ գիտե, մեր շարժումները գիտե, մեր կացած եկածը գիտե, մեր մտքեն անցածը գիտե, մեր խորհուրդները գիտե։ Եվ որ ատեղեն գացներ կան կարավ, այդ թզենի ծարինդակ, ժանդա թզենի ծարինդակ, Զաքյոս, հիմա վարի չի լսավ, ես կեզի այսօր հյուր բիդի կամ, կուտանդ հյուրը բիդի լնամ։ Եվ Զաքյոս իջավ, մի հասին գերտային ժողորդ ալ գերտար, գիտես, հրյաները շատ բան էին, մաքսավորներին չեն սիրում, ըստին արդյոք հիմա Հիսուս այս մեղավոր մարդուն տունը պիտի մտնա, հետևեցին, բայց Հիսուս մտավ Զաքյոսին տունը, դուրս են աղմուկներ գելա, մեղավոր մարդու տունը կմտնասին, այս բաները գլսեր Զաքյոս, Հիսուս ալ գլսեր, սակայն Զաքյոս իր սիրտը թեթևացուց, իր մեղքերը խոստովանեցավ, սավ ես մեղավոր եմ, շատ անարդարություն ըրած եմ, շատ հարգեր վերցված եմ, մեկին դեղ երկին հինգ, իմ խիղճս դանչում է սավ, ես անոնց կարաբադիկը բիդի հադուցան եմ սավ, այդպես էր օրենքը, մեկում որ խապեիր, մեկում որ իրավունք ուտեիր, կարաբադիկը պետք է դա էր, այդ էր Իսրայելի օրենքը, հրյաներուն օրենքը, և այսպես սկսավ խոստովանել իր մեղքերը, և դվավալ, միան խոսքով չէ, ինչպես որ մովի մեջ կտեսնանք, ասա, բաժնի կարաբադիկ, և խոս մնալ ստավ, որում որ մեկ խապեր եմ, մեկ ոսկի, իրեն 4 ոսկի գահադուքսանեմ, եթե մեկ արձատ, իրեն 4 արձատ գահադուքսանեմ, և ունեցած կեսնալ աղկատներում կուդամ ստավ, սիրելիս ամենամեծ Աստծո աչքին հաճելի երևց բանը գիտեք ինչ չէ, աղկատները հիշելն է, գիտեք աղկատները ամեն բան է զրկված են, գոշիկ չունին, աս չունին, անց չունին, ուդելիք չունին, հարմարություն չունին, շաբիկ չունին, դրա համար Աստծո աչքին ամենահաճելի բան երևցածը աղկատներուն օգնելն է, ես սավ ունեցած կեսնալ աղկատներուն կուտամ, այն ադեն Հիսուս սավ այս տանը փրկություն եղավ, այդ խոստովանությունները ընել են վերջ և իր սրդի հոժարությունը սկալով Հիսուս, և որ սավ կեսնալ աղկատներուն կուտամ, այն ադեն այս տանը
փրկություն եղավ։ Աստված կուզե որ մարդիկ աղքատներուն հոգ տանին։ Պողոսի թուղթերու մեջ գսե անոր որբևարիներուն հոգ կդանի։ Այդ է ճշմարիտ գրոնասիրություն այդ է ողբին որբևարին հոգ տանել, աղքատին հոգ տանել։ Եվ որ այս խոսքը սավ այս տանը փրկություն եղավ։ Բայց մարդիկ ամոթահար ետ դարձան, այդ մարդիկները որ եկած են աղանջ տալու, տեսնալու թե Զաքեոսին դունը պիտի մտնա Հիսուս այդ մեղավոր մարդուն դունը։ Եվ ամեն ամոթահար ետ գնացին։ Այս է։ Եվ նաև Փիլիպպեի մեջ Պողոսը և Շիղան այդտեղ աղեքի մգար, չար ոգի գար մեջը և կուշագություններ գներ և իր դիրոջը գսե փող գվաստագեր, կուշագություններ գներ, չար ոգիով կուշագություններ գներ։ Հիսուս սաստեց, Պողոս առաքյալը սաստեց ադոր և թևը ելավ մեջեն այդ կնոջ։ Իրեն դերերը զայրացան, մեկ այս գինեն, այս կախարդ գինեն, թրամ գշայինք, որ հիմա թրամնից գեցավ, մեր վաստայը գեցավ, այս մարդը վտանգավոր է սին, կաշելով, կաշկրդելով մեծավորներուն դարին։ Մեծ խռովություն եղավ և Պողոսին և Շիղային փանդը նետեցին, բայց այդքան շատ իրենք հավատքով աղոթում էին, ես գիշերին բարձրացային աղոթում էին։ Սիրելիներ, ես գիշերվա աղոթները շատ զորություն ունեն, ցեզս եմ։ Մեկը ելլա ես գիշերին աղոթներն է շատ զորություն ունի։ Ես գիշերվա աղոթները շատ զորություն ունի։ Եվ ասում միապան աղոթեին երկրաշարժ եղավ, փանդին թուրները բացվեցան։ Եվ փանդաբեդը որ արթնցավ տեսավ, որ փանդին թուրները բաց են, սուրը անեց ինքը պիտի սպաններ։ Սա թուն քեզի վնաս մի դարստավ Պողոս առաքյալը։ Մենք ամենքը սոսենք, չենք փախած, թուն քեզի վնաս։ Այն այդեն փանդաբեդը սավ, ինչ պետք է ունեմ որ փրկվի մսավ։ Հավատա Հիսուս Քրիստոսին և այսօր պիտի փրկվիս, այս պահոս պիտի։ Եվ այդ փանդաբեդը արավ Պողոսին և Շիղային, իրենց դունը դարավ, իրենց մեղքերը, իրենց վերքերը մաքրեց, սրբեց, սեղան դրավ, ուդելիք դրավ, և դունով գերցուց, և դունով մգրդվեցան, փրկությունը եկավ, նայեցեք ինչպես եկավ, արիտեն օգտվեցավ, արիտը օգտագործեց Պողոս առաքյալը, և որ հոն գնաց, բոլոր դունով մգրդեց, ամեննալ քրիստոնյա դարձան։ Այսօր շատեր չեն մգրդել իրենց երեխաները, իմ թորնիկս դա չեն մգրդված։ Էջմիածին մեջ պիտի մգրդեմ գսե։ Ուրիշները Երուսաղեմ մեջ պիտի մգրդեն գսե։ Բայց այդ երեխան 1 տարեկան, 2 տարեկան, 5 տարեկան, 10 տարեկան գլա դեր մգրդված չէ։ Սա որ բադիժ պիտի կա անցնողներուն, որ իրենց զավակներուն մգրդությունը ուշացնեն, կամ հետ չեն գադարել։ Եթե մեկը ջուրով և հոգիով չի ծնվի,
Adi çığırnar yergin mıtnal. Çığırnar yergin ki turneren nesmnal. Hokyo çurov ev hokyo bidi mıgırtı. Anoramar mer yer kanera pikani am sagan ılnane mıgırtın. Saye cışmarlık cuna. Ev egeresiner gavorgısen Yağan iç kaskına, iç kaska, bekçe mıgırdelu. Kamgısen, voman kalgısen, kahanan ove vor, bega vor marte, tanim yerakas mıgırdı. Ama mege batçara panuçum muni. Pais am znoch gewor yerakan eriçi mıgırdır. At yerakayn, asvas mi arası, at yerakan berine anor ayruna znoch irme bidi bahçe. Ir hormen mormen. Ev pilibeymeç ev orpanda tırvetsan. Boğaz ev şiyan. Ev pandi tırnere pasvetsan irek yelan Selanik katsin, Tesaloniki katsin. Hon martik nergayen antunetsin, havada çal martkar antunetsirens. Ev şader antuneyen şadernan temge genayen. Ayttıgen kınaç, Boğaz sarakyalı kınaç, Aten kınaç. Aten kimeç, naesav ammin gomu gurkergan. Darpir aslas nergan. Midegal badvan tanit vratırvas, parçı degma. Ansanot asçun artsanıgar. Şad aslas nergan. Adbeknal haduk, badvan tani vratırvas, parçı degma tırvas. Ayta yerger baku chungnein. Epili sopayu chunnergnein. Ame mart irastvazı kover. Ame mart irpila sopayu chunag kover. Çe aytbes çema. Sa ov atenatsner. Desnume vor tukşat kronastere. Desnume vor tukşat kronastere havat şade. Payçes yegat sezi çişmarit asun masin ait ansanot asun masi kosil sezi. Or sezi amar anzanote. Ait anzanot asvazı der Jesus Christos ne. Der Jesus Christos ne. Aniga yergik nu yergir istegzes. Aniga markutunu istegzes. Aniga kaçın vuraya lav vermek geron amar. Այսպես քարոզե շատեր հավատացին դարձիեգան շատեր չհավատացին բայց դեսնում եք որ ինչպես Պողոս Արաքյալը արիտեն օգտվեցավ այդ անզանոթ աստծունը մասիմ որ դեսավ պատվանդանի վրա դրված եսավ դույն այդ անզանոթ աստծու մասին ցեզի պիտի խոսիմ որ մեր երկրի եւ երկրի արարիչն է, բոլոր մարդկության արարիչն է, այդ որ մասին եմ խոսում, իր յանքը դվավ քեզի եւ ինձ համար, խաչին վրա զոհվեցավ, մեր բոլորի մեղքերուն համար, այդ է ճշմարիտ Աստվածը։ Ասիկ Պողոս Արաքյալ արիտեն օգտվելով Հիսուսը կարոզեց։ Եվ գսես շատեր հավատացին դարձ եկան, շատերած չհավատացին։ Բայց կարևորը ինչ է, որ մարդիկ շատեր դարձ եկան եւ ապաշխարեցին, քրիստոնյա դարձան։ Հիմա ինչը սեր գուզեմ ես, հիմա արիթը որ մեր սերքն է, արիթը որ մենք որ գործեցնենք ուրիշ արիթ չունենք։ Հիմա է ապաշխարության ժամանակը, հիմա է Փարիկ պիտենես հիմա է ժամանակը։ Մարդոց պիտի կարոզես հիմա է ժամանակը։ Ամեն բանի ժամանակը հիմա է։ Քիչ վերջի մի քուցե շատ ուշ կլա։ Ոչ կարոզելու ժամանակ ունենաս, ոչ կորձելու ժամանակ ունենաս, ոչ բարի կորձերին ժամանակ ունենաս եւ պես ժամանակը գսայ գանցի ողքեդ։ Հիմա ժամանակն է։ Եթե ապաշխարած ենք, ավելի մոդենանք Աստծո։ Ավելի մոդենանք։ Մենք մեզի կննենք մեր դգարությունները
նայենք մեր մեջ գախնի մեղքեր ինչ կան չկան։ Զղջումով ապաշխարությամբ Հիսուսին մոտիկ կանք։ Եվ նաև ասի մեզ արիտ մնե, որ մեր զավակներուն համար աղոթենք։ Քանի որ մեր զավակները ապաշխարած չեն, կամ մեր գերներեն շատերը ապաշխարած չեն, Աստծո չեն ճանաչեր։ Պետք է հիմա է ժամանակը։ Պետք է հոգիներու համար ցավ քաշենք, ամենամեծ բանը այս է։ Որ ավետարանն է ասում, որ մեկ հոգիմը Աստծո դարձնես, անոր հոգին դժոխքեն գազադես սկսե։ Ճիշտ չէ։ Հիմա է ժամանակը։ Եվ որ հիմա չնես վաղը մի քուցե փերանդ կոչվի, դգարանաս, յանքդ կորսնցնես, չես կրնար աղոթել, հիմա է ժամանակը, զավակներուդ համար, թորնիկներուդ համար, ես ամեն օր աղոթում եմ դեր Աստված, իմ թորնիկս ինչ մեղք ունի գսեմ, իր մայրը չի մգրդեր որ, ահավոր մեղք կործի որ, էջ մի աջին բիտ մգրդեր եմ, Սա ասիգա էսկյուզ չի, ասիգա արտարանալիք պամը չէ, խոսմը չէ, Երուսաղեմ, թե էջ միածին, բայց ատ երախային հոգին գորսվի, գիտեք, բանոր պատասխանատուն մայրը, մայրը բիդի լա։ Ուրեմն, միշտ իշկուշի լանք, Հարադև մերքով են արիտները գանցնին, եթե չսկաստանանք, այդ արիտները մեր ցեկը մի փախցնենք, բայց այդ գույր Բարդիմեոսը արիտը կոլ զախու արավ, ուրիշ արիտ չունիմ, հիմա է, հիմա Հիսուս կանցնի, հիմա գրնամ բժշկվել, Ֆերարգուններից արագ թեպի Հիսուսը վազեց, Մեկ վարգյան առաջ ուզեց բժշկվել, այդպես ալ մենք մեր յանքի այս ժամանակներուն պետք է արագ շարժենք, բարի գործերու մեջ, Աստծո անունը բարձրացնելու մեջ, մարդիկ Աստծո դարձնելու մեջ, արագ պետք է լանս, անապաշխարներուն համար աղոթես, Զավակներուդ համար աղոթես, բայց մանավանդ զավակներուդ համար իդի աղոթես, և ամենուն համար, սեղան զավակներուդ պատասխանադուն ես եմ, տուն ես, հայր մայրն է, բայց աղոթքով դարձ չեն կար, պիտի լալով աղոթես, լալով դարձ չեն կար, Ծոմապահությամբ և աղոթքով բիդի ներգայնաս Աստծո։ Եվ այն ադեն Աստված այդ քու վիճակըտ կտեսնա, քու սրտնեղությունըտ կտեսնա, անպայման կայցել է քու զավագիտ։ Իր լույսը գծակեցտ է քու զավակներուդ վրա և անոց փրկությունը կտա։ Հիմա քանի որ արիտը մեր ցեկն է, այդ արիտը չփախցնենք, գործված հոգիներու համար աղոթենք, որովհետև մեկ հոգիմը աշխարհեն դառնա թեպի Քրիստոս, անոր հոգին դժոխքեն գազատենք։ Այս լա մեր պատկամը, արիտները չփախցնենք։ Հոսարակյալը մեզամեծ գործեր դեսավ։ Հունաստանի մեջ, ատեքի մեջ, որոնք կուրքերու կբաշտեին, սանազան կուրքեր, զանազան աստվածներ, տեսակ պիրի սյոպայություններ գար, բայց արիթը հարմար դեսավ և խոսեցավ, շադեր հավադացին գսե, այս պետք է լեմ, մեր բարդականությունը այս է մարդիկ ապաշխարեն Հիսուսի դառնան, արիթը մեր ցերկերու մեջներ չփախցնենք, Տեր օրհնեիր խոսքը ամեն։